ռազմական ավարի փուրակով հայատյացության քաղցը չհագեցրած Ադրբեջանը հաղթանակի տոնավաճառ է բացել։ Պարտիկ շապիկներ, սրբիչներ, գուլպաներ, շեհիդների պատերազմի բովով անցած կահ-կարասին է փռված տաղավարներում։ Արևելյան քաղցրախոսությամբ այստեղ բարձր գնով վաճառում են անգամ 44-օրյա պատերազմում հայերից ճանկած զրահատեխնիկան։ Ադրբեջանում հիմա լավ գին ունեն նաև հայոց լեզվի դասերը։ 60-ից 120 մանաթ են պատրաստ տալ Բաքվում, միայն թե սովորեն իրենց թշնամու լեզվով խոսել։ Հայատյաց քաղաքականության մասնիկներից է, եւ այն մարդիկ, այն ուսանողները, այն հատուկ ծառայությունների աշխատակիցները, դիվանագետները, որոնք սովորում են հայերեն լեզու, դա սովորում են հայատյացությանը զուգահեռ։ Բաքվի լեզուների համալսարանին կից դասընթացներին հերթագրվողները շատ-շատ են, բոլորի համար տեղ չկա։ Ադրբեջանցի լրագրողները, սահմանապահները, պաշտոնյաներն են ամենաշատն ուզում հայերեն խոսել, ուսանողների համար դասընթացներն անվճար են։ Նրանք լեզվի իմացությունը օգտագործում են թշնամական քաղաքականության համար, եւ եթե նույնիսկ դա փաթեթավորված է, այսպես ասած, փափուկ ուժի ինչ-որ գործիքա կազմով, ապա միևնույնն է, դրա տակ վատ կողարկված թշնամական քաղաքականություն։ Ադրբեջանում հայագիտություն նոր չեն սկսել ուսումնասիրել։ Հետխորհրդային Ադրբեջանում հայերենի առաջին դասագիրքը 16 տարի առաջ է հրատարակվել։ 2008-ից հայերենի մասնագետներ են պատրաստում Բաքվի պետական և լեզուների համալսարանները։ Հայերեն են դասավանդում երկրի ռազմական ուսումնական հաստատություններում։ Միլի մեջլիսի պատգամավորները առաջարկել են հայերենը մտցնել նաև դպրոցի դասացուցակ։ Ադրբեջանում հայերենի օնլայն դասեր էլ կան։ Արման Բաքում բուկա մետեզեմ YouTube-ում հայերեն սովորեցնող այս ադրբեջանցի աղջիկը տասնյակ հազարավոր հետևորդներ ունի։ Բաքում իսկ որ ադրբեջանցիները ավելի մաքուր հայերեն իմանան, պետությունը ուղագրական, բացատրական, ստուգաբանական բառարաններ է տպում, նաև զրուցարաններ։ Ադրբեջանում, ի տարբերություն մեզ, այդ ամենը արվում է բավականին բարձր պետական հովանավորության ներքո, այնտեղ հայագիտությանը, հայերենի ուսուցմանը հատկացվում են բավականին մեծ գումարներ։ Աշոտ Մովսիսյանը ԵՊՀ-ում Հայասպետ կրթահամալիրում սովորեցնում է ադրբեջաներեն։ Ասում է, այդ լեզուն մեր երկրում պետք է իմանան ոչ միայն ԵՊՀ արևելագիտության ֆակուլտետում մասնավոր մի քանի դպրոցում սովորողները, այլև բոլոր ուսանողներն ու աշակերտները։ Պետական ֆինանսավորմամբ նաև ադրբեջաներենի խորացված ուսուցման խմբակներ պետք է գործեն, պնդում է Մովսիսյանը։ Զարմանում է, պատերազմը իշխանությանը դաշ չեղավ, ինչպես էին հայախոս ադրբեջանցիները մեզ գցում իրական ու վիրտուալ սարդոստայների մեջ։ Շատ ենք լսել մենք, որ վերջին պատերազմի ընթացքում ադրբեջանցիներին շատ օգնում էր հայերենի իմացությունը, իսկ մերոնք չեն իմացել ադրբեջաներին այնպես, ինչպես հարկավոր է։ Արեգը և նրա դասարանցիները սովորում են այն, ինչ կօգնի թշնամուն մի լավ դաս տալ առնվազն տեղեկատվական պատերազմում։ Թուրքիա թերորչուլերը սիլավերի Թուրքիան ահաբեկիչներին զենք է տալիս։ Այս դասը նման չէ ադրբեջանում հայերենի դասերին։ Հայկական կողմը խախտելով հրադադարը հարձակում է գործել։ Մանկուց երեխաներին սերմանում են ատելություն հայերի հանդեպ, ինչը մեծագույն սխալներից եմ համարում։ Ուսուցիչը առաջին դասին իրենց հորդորել է չեզոք լինել, ատելության մասին չմտածել։ Ոչ թե սովորում ենք ինչպես անգլերենը կամ ռուսերենը կամ յուրաքանչյուր օտար լեզու ինչպես դպրոցում, այլ որոշակի ռազմական օրինականացնում ենք զորամաս, անցնում ենք զենքեր, ինչ կլինի, ինչպես կլինի ադրբեջաներենով, եւ դա եւս ինձ թվում է նպատակային է արվում։ Ռուսը գնում է զոհայգի։ Զոհար հաջորդան։ Եվ գուցե մենք ճիշտ է քիչ ենք դեռևս, ովքեր սովորում ենք ադրբեջաներեն, բայց ընթացքում հնարավոր է շատանանք եւ ինչքան շատ իմանանք ադրբեջաներեն, մենք այդքան շատ կնպաստենք մեր երկրին։ Ադրբեջանագետ Անժելա Էլիբեգովան հիշում է, ինչպես էին պատերազմի օրերին հայախոս ադրբեջանցիները Facebook-ում տեղեկություն փոկում հայերից կամ ահաբեկում կռվի բերան որդիներ ուղարկած մայրերին։
Եղել են դեպքեր, որ մեծամասամբ Google Translate-ով ինչ-որ անհասկանալի հայերեն էր, որը պարզ էր միանգամից դառնում, որ հայեր չեն գրողները, բայց կային և գրառումներ, որոնք բավականին գրագետ հայերենով էին և շատ դժվար էր հասկանալ, որ մարդը իրականում ադրբեջանցի է։ Ադրբեջանագետը բազմաթիվ օրինակներ էլ գիտի, ինչպես է 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանը հայերեն փայլուն խոսողներին գործուղել Արցախ։ Հայկական համազգեստով և հայախոս մարդիկ են սխալ ինչ-որ ինֆորմացիա փոխանցել զինվորներին և շփոթմունքի մեջ են հայտնվել ու հետո շրջափակման մեջ են հայտնվել։ Ինչ իմանաս, որ գերիների մի մասն էլ հենց մի այդ ճանապարհով չի գերի հայտնվել։ Հիմա էլ ադրբեջանցիները համոզի չայերենով փորձում են արցախցիների խելքը ուտել, մոլորեցնել ու, այսպես ասած, բարեկամանալ։ Թուրքագետն ասում է, դարերից եկած է, հայերս սովորություն ունենք մոռանալ անարգանքը, անգամ թշնամու հետ մեղրու կարակ դառնալ։ Հայերեն խոսող ադրբեջանցիները չպետք է ինչ-որ զգոնության թուլացման պատճառ դառնան, ընդհակառակը դրանք ներդրված և դրանք ավելի բացահայտ տեսանելի վտանգներ են լեզուների տիրապետելը հիմա խարսխված չի բարեկամական ընկալումների վրա։ Մելքոնյանի համոզմամբ բարեկամ ձևանալով Ադրբեջանը կարող է իշխանության խաղաղասիրական թեզերով ոգեշնչված հայերի ձեռքից պոկել նաև Արցախի մեծ մնացած պատարիկը։ Մելքոնյանը ուրախ է, որ գոնե ադրբեջաներենի ամբիոն է բացվել Արցախում։ ԵՊՀ Արևելագիտության ֆակուլտետում էլ աշխուժություն է։ Այս տարի ամենաշատ առաջին կուրսեցիները թուրքագիտության բաժինն ունի։ 44-օրյա պատերազմից հետո ոչ այնքան թիվն է ավելացել, որքան դիմորդների և ուսանողների ավելի նպատակասլաց, ավելի գիտակից ընտրությունը, որ նրանք գիտեն, որ ընտրում են մի մասնագիտություն, որը պետք է մեր երկրին, մեր պետությանը, և իրենք սովորում են մի մասնագիտություն, որը ամեն պահի կարող են կիրառել հանուն պետության։ 2018-ին հեղափոխության տարում ԵՊՀ-ում փակված ադրբեջանագիտության ծրագիրը այս տարի վերաբացվել է։ Դեռ փոքրաթիվ են սովորողները, բայց հույս ունեն, որ ժամանակի ընթացքում ադրբեջաներենի հանդեպ հետաքրքրությունը ավելի կմեծանա։ Մելքոնյանը սակայն վստահ է, առանց պետական բարձր հովանավորության հնարավոր չէ գիտական արսենալը վերազինել այնպես, որ ջախջախի չարվածներ հասցվեն թշնամու տեղեկատվական, քարոշչական գրողներին։ Գայանե Մովսիսյան, Աշոտ Մնոյան, Անի Ղանդիլյան, Հայլուր Կիրակի։